Հաղորդման աջակիցն է One Way Tour տուրիստական գործակալությունը։ Ռոբ, հիմա հաջորդ հաղորդմանը Հովոյի հետ եմ գնալու։ Չէ, հա, Հովոյից պետք է հույսներս կտրենք։ Ամեն անգամ մի պատճառ բռնում է։ Իրականում ես էլ չեմ ուզում իր հետ գնալ։ Քո հետ մի տեսակ լավ անց։ Միդոպը։ Ուրեմն լսի Ռուբենչիկ, Իրինոյի դինել կփոխանցես։ Վաղը գյուղից գյուղից էր հերթական սյունք է նա։ Կգնաք ունենց հաղորդում կբերեք, որ լիքը դիտում ավակի եղավ, թե չէ երկուսը թե ձերիցս չեք բծնի։ Ուս խմած էր։ Հետ ինձ ասեց Իրինոյիտ։ Սի, վաղը Հելոին է, չի՞։ Վախի։ Անցի։ Գիտես Հովոն ոնց է վախնում ուժս կինոներից։ Ասենք ավելի շատ, քան հանրապետականները վարչապետից։ Այդ կարգի։ Ուհ։ Դրա համար արի գնանք ինչ-որ գյուղ Հելոինի թեմայով հաղորդում անենք։ Համել մի հատ կարճ սարսափ ֆիլմ կնկարենք։ Հավատա, ինչ էլ նկարենք, Հովոն որ նայեց, հենց այդ նույն պահին այդ ամբողջ խմածը ուրիշ տեղով դուրս է գալու։ Բայց Հելոինի հետ կապված ի՞նչ գյուղ պետք է գնանք։ Ոնց։ Դտմաշեն։ Դիտենք գյուղը կա։ Անպայման։ Ողջույն բոլորին, դուք դիտում եք գյուղից գյուղի հերթական թողարկումը, ու ինչպես տեսնում եք, մեզ մոտ Հելոինյան դրամատրություն է, ու հենց այդ առիթով էլ մենք այսօր գտնվում ենք Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի։ Ռոբ, նայեք, հոսիրած հայ դերասանուհին առանց մեյքափ նկարակցել։ Մենք գտնվում ենք Գեղարքունիքի մարզի Դտմաշեն գյուղում, եկել ենք այստեղ, որպեսզի հասկանանք, թե այստեղի մարդիկ գիտեն արդյոք, թե ինչ տոն է Հելոինը, ինչպես նաև պետք է նկարենք փոքրիկ սարսափ ֆիլմ։ Գնացի՞ն։ Բա գիտես, դից հեշտ է բրցնելու, որ ինձ վախացրեցի, ես քեզ չեմ վախացնելու։ Ջնջի է նկարը։ Ես չտաս ինձ։ Օրինակ դու գիտես ինչ է Հելոինը, Իրինա։ Անկեղծ ասած, ես առանձնապես չգիտեմ ինքը ինչ խորհուրդ ունի, ինչ է։ Ուղղակի գիտեմ որ դից։ Դու էլ ես մտածում որ տենց սատանիստական տոնն է, ախպեր, տենց մարդիկ կան, չէ՞։ Չէ, ես չեմ մտածում, բայց երբեք չեմ մասնակցել օրինակ Հայաստանում Հելոինի այդ հարթին։ Ես էլ երբեք չեմ մասնակցել։ Ես մի քիչ տեղեկություն գիտեմ, մոտավորապես ինքը ինչ է, պատմությունը չգիտեմ իհարկե, բայց տոնը գիտեմ, որ այնտեղ վախենալու չի, օրինակ Ամերիկայում կոնֆետներ են իրար նվիրում եւ այլն, ուղղակի այնտեղ հեքիաթ։ Բայց ես պատմությունն էլ գիտեի, ուղղակի ես չեմ հիշում, ես այնտեղ սովորությունն եմ։ Իսկ կարաս ասես, որ նա ամենատարածված կերպարը Հելոինի ժամանակ Հայաստանում։ Հայաստանում։ Չէ, չգիտեմ, բայց ինձ թվում է այս տարի Մալեֆիսենտան է լինելու։ Չէ, միշտ Զուքարանի թղթով մումիաներն են։ Զուքարանի ամենահեշտն է, էլի, Զուքարանի թղթով մումիա։ Բայց օրինակ Հայաստանում մտածում են, որ պարտադիր պետք է միշտ վախենալու կերպարներ ստեղծեն իրանցից, բայց իրականում շատ հետաքրքիր բաներ կարողանան։
Ամերիկայում մի հատ մեկ այլ տոն կա, կոչվում է Hellfest, այդ մեկը լրիվ վախենալու հետակապված, էլի ամեն ինչը վախենալու, ինչքան կարան մարդկանց վախացնեն, բայց այ Halloween-ը միտում ունի մարդկանց ուրախացնելու այս ժանրում, ինչի է դդումը ընտրվել, որովհետև իրանց խորհրդանիշը տոնի, որովհետև դդումի ներսը դատարկ է ու երբ որ իրան աչքեր են կտրում վերան, sense վախենալու դեմք են սարքում, մեջը սև է, եթե տեսնեք, ու գիշերն էլ որ մեջը լույս կամ մոմա դրվում, դա ավելի շատ տենց վախենալու տեսքա տալիս, դրա համար էլ ընտրվել է դդումը որպես Halloween-ի խորհրդանիշ։ Իսկ կոնֆետ բերել ես։ Չէ, իսկ կարամ ես տամ գլխիդ։ Հա։ Անկեղծ եմ ասում, նենց սիրուն գյուղեր դդմաշենը, փողոցները սիրուն, տները սիրուն, մի խոսքով հրաշք տեղ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գալիա ձեր հետ մի քիչ զրուցել։ Ինչպե՞ս։ Գալիա ձեր հետ մի քիչ զրուցել։ Մենք հաղորդում ենք նկարում։ Ո՞նց է ձեր անունը։ Նորիկ։ Նորիկ։ Ես Ռուբենն եմ։ Իրինա։ Իրինա։ Գյուղից գյուղ հաղորդումն ենք նկարում, գնում ենք տարբեր գյուղեր, տարբեր առիթներով։ Լավ եք անում, ասած ես։ Իսկ դուք ստեղի բնակիչ եք ծնված օրվանից, հա՞։ Այո, ինձ ուննա։ Օրինակ, ինչի ենք մենք եկել։ Մենք ամեն գյուղ տարբեր նպատակներով են գնում։ Հիմա կա մի հատ տոն, որը հայկական չի, օրինակ ունենք, չէ՞, հին հայկական ավանդական տոներ, բայց այս մեկը հայկական չի, բայց Երևանում սկսել են նշել։ Դդումների հետ է կապված։ Տեսեք, sense։ Դդմաշեն։ Հա, դրա համար ենք ենց եկել դդմաշեն, էլի։ Օրինակ, դուք գիտեք, այս որ տոնի խորհրդանիշն է։ Այս տոնը, ուրեմն, վախենալու շորեր են հագնում Երևանում։ Վախենալու։ Ում իրար կոնֆետներ են բաժանում այդ վախենալու շորերով։ Օրինակ դուք որ երիտասարդ լինեիք կմասնակցեիք այդ տոնին։ Հետաքրքիր է, դուք օրինակ վախենալու շորեր հագնեք, ելնեք մարդկանց կոնֆետներ բաժանեք։ Կմասնակցեք, ոչ չմասնակցեք։ Տեսնում եք, նույնիսկ մեծ հասուն տարիքով մարդկանց հետաքրքրում է Halloween-ը։ Հանկարծ որ մենք այս երեխեքին ցույց տանք, իրանք վախենան, այդտեղ գյուղում կարողա տփեն մեզ։ Վախենալու չի։ Վախենալու չի, չէ՞ բացարձակ։ Իրին այդ սիրուն է ամեն դեպքում։ Հա, սիրուն է, բայց Անա քո գլխի տեղը էս լիներ, ես կսիրարվեի քեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Մենք հաղորդում ենք նկարում։ Տենում եմ։ Շատ լավ։ Տենում եմ դեբիլ։ Մնաք շատ կապված է ձեր գյուղը, եթե նկատում եք։ Ինչ ասա։ Էդի դդումը։ Այո, ձեր գյուղն էլ կոչվում է դդմաշը։ Բայց գյուղում կա դդում։ Չէ։ Չէ։ Բայց ելնում, հա։ Հա, ելնում։ Հա։ Իսկ քի է ձեր գյուղը անունը դդմաշը։ Ալեքսանդրունի դդում։ Դդումի կապչունի։ Կապչունի բացարձակապես։ Կապչունի դդումի է այս գյուղը։ Շփրտում է դդումը։ Չէ, իսկ ի՞նչ է նշանակում, չգիտեք։ Նշանակում է ուրեմն ծեր երկու վարկած է գնում։ Նայել գետը գնում, Արազդան գետը գնում է։ Ուհ։ Եվ այն կողմը շեն կա, եւ այս կողմը շեն կա ժամանակ։ Գնացին սեփլա սկզնական շրջանում դեմ աշեն։ Դեմ եւ դեմ աշեն։ Օ, նայեք հլը։ Հա, ժողովուրդ ինչու՞ նա։ Դայինակ, որը հանդիպի հասկում եք այդ ացի դդմաշին, դդում դդմաշին բացարձակապես իրավեք կա։ Դդմաշին։ Դդմաշին։ Իսկ ցեկան շատ։ Եվ եղել է դուտը բարձկերեն ձուկնա։ Դուտը բարձկերեն ձեկան շատ է։ Հաստատ որ հերրախոսը անջատվում է, լսում ենք դդդդ բարձիկներին, լսում ենք ձուկ ձուկ ձուկ։ Բարձվում է դդմաշեն բառը ընդհանրապես կապչունի դդում բառի հետ, ու այդ գյուղը լրիվ ուրիշ բանի համար է կոչվել դդմաշեն։ Ուրեմն sense երկու հատ տարբերակ ասացին մեզ, որ գյուղի երկու կողմերում շինություն կա, դրա համար ասել են դեմ դեմաշեն, կրճատվել դարձել է դդմաշեն, եւ նաեւ կա այլ տարբերակ, որ պարսկերենից է տուտմաշեն, տուտը պարսկերենով ձուկա նշանակում, այդ պտեղից դարձել է դդմաշեն։ Դուտը շատ է։ Բայց ես վստահ եմ, ցանկացած մարդով լսում է դդմաշեն, առաջինը մտածում է դդումներ կան ստեղ լիքը։ Ոնց որ մենք ենք տենց մտածել, դդումն արել եկել ենք։ Հա, դդմաշեն։ Տենց է քաշում պարսկերի դդմաշեն։ Հասկացա։ Շատ լավ։ Իսկ հիմա տենց եկերը փոխվերը ասերը էլ է դդմաշը։ Շուտվանից կա։ Էս տոնը։ Ինքը Ամերիկայում կա շատ շուտվանից։
շատ շուտ բանից, բայց արդեն մի քանի տարի է Հայաստանում էլ է նշվում։ Ինքը միտված է նրան, որ մարդիկ սենց բնույթը է սա, մարդիկ վախենալու շոր են հագնում, սենց դդումներ են վերցնում վախենալու, դուրս են գալիս դուրս ու սկսում են մարդկանց կոնֆետներ բաժանել։ Ինքը համ վախենալու է, համ հետա ուրախ տոնա։ Հիմա օրինակ, որ դուք ջահել լինեիք, հետաքրքրեց, պատմեցի, կուզեիք տենց մասնակցեիք այդ տոնին։ Չէ, ինչ, դա վատ տոն չի, որտեղ մենք միշտ էլ թե Facebook-ով թե բանում մնալ ենք այդ տոնի վրա։ Օրինակ շատերը բողոքում են, դու ի՞նչ է կանում, այդ հայկական տոն չի, ի՞նչ անենք հայկական, շատ հետաքրքիր տոն։ Չինացիք են բան են, դինոզավրի տոն են անում։ Չինացիք դինոզավրի տոն ունեն։ Հա, տոն են անում, տոն ունեն նրան։ Հա, ի՞նչ, դա ի՞նչ, մեզ խանգարում է։ Ի՞նչ կերպարում դուք հանդես կգայիք, եթե երիտասարդ լինեիք ու Ֆիդային Վարդան ջաջա ասեմ թե պապի ոչ ուզենց է ֆիդային Վարդան չկեֆի ծերու ուրացրեք ճամփուտ են գտնվել ես ոսկա ճամփայ կդրեք խոսեք մի հետ յուղը ուրեմն Վարդան պապիկը ասում է որ ինքը եթե ջայ լիներ ու մաս կմասնակցեր հելոինին ու կմասնակցեր ֆիդայինի կերպարով շատ կրեատիվ է հա լավ միտք է տալիս ձեզ դեպ երիտասարդներ Ճիշտ է, այս հաղորդումը դուք դիտում եք Halloween-ից 1 օր անց, բայց մյուս տարվա համար օգտագործ։ Այո, հիմիկվանից կարող եք թրաշ պահել, որ ֆիդայի նման մեկ։ Աղջիկների մասին չի խոսքը։ Գառնիկ պապի ջան, դից դուք ինչ կերպարով հանդես կգաք։ Ինչ ինքներ ձեռս քաղնի էլ եշտ։ Հա, որ ինչ ինքնի ձեռները թակնեք, վախենալու կլինի։ Որ ասեմ, պատրաստի շուեր պիտի զակաստի պիտի խաղնի։ Լավ, մենք նարդի խաղանք պապիների հետ։ Դուք պրոֆեսիոնալ խաղացող եք։ Հա։ Մանավան Երևանցիքին չեն սիրում։ Ես մտածում եմ։ Երևանցիքին չեն սիրում։ Ասենք դու սիրում ես Երևանը չկա։ Ասած մաշինի թորը։ Ահա, սիրո։ Մաշինի թորը, վсё։ Այի փորձենք, այո։ Հավրացիում թորն ես։ Եկեք ասենք Երևանից։ Դուք չեք ճանաչի։ Ասենք ինչ կան։ Չասեք Երևանցի են քարքային դրասեք։ Կա, կարելի է, բարև ձեզ։ Կարելի է։ Նախորոք ասենք մենք Երևանից ենք։ Պապին ասում է մեր դարդը մեզ քիչա դուք էլ եկաք։ Դուք երևի պրոֆեսիոնալ նարդի խաղացողներ եք, այո։ Ես երբեք չեմ կարացել սովորեն նարդի խաղալ։ Սովոր ես, դու դեռ չի։ Մաշեն գիտես ինչա նշանակում։ Մենք քիչ ասացի պապիները, բայց հենա դուք է ասեք։ Ձկաշեն։ Մի հատ էլ դուտ մաշեն այլ է, դուք համասկամաս փոխվի դեռ մաշենի։ Դուտ Պարսկերեն ծուկա նշանակում։ Այո։ Էստեղ հրազդան գետը որ անցել է, այնքան շատ էր ծուկը։ Հենց դրա բանում են քոշունը դդմաշեն, դուտմաշեն։ Հա։ Ցկաշեն։ Իրականում մենք վախ ունեինք, որ գյուղացիները շատերի նման մեզ կասեն՝ «Մի նշեք այդ տոնը, չի կարելի, այդ հայերին սազական չի», բայց մենք ուղղակի գնացել էինք, որպեսզի գյուղացիներից իմանայինք, իրանք գիտեն դդումների տոնի մասին թե չէ։ Ու քանի որ տոնի արդիվ մարդիկ իրար կոնֆետներ են նվիրում, դրա համար խանութից գնացինք պանդաներ, որպեսզի նվիրեն գյուղացիներին։ Ու բոլորը մեզ շատ լավ ընդունեցին։ Բայց շուն կար։ Այս դդումը կտամ գլխիդ։ Աչկա։ Բարև ձեզ։ Որաս մեր շուն կա։ Նոլյա Հլակ Մեծ ավոր ես Թեթև Բարև ձեզ Բարև Կարելի է Քիչ է Բարև ձեզ Բարև բարև Ոնց եք Լավ Այսիշ լավ գործի եք Կացնովաս գուշ եղեք Մենք հաղորդում ենք նկարում, հաղորդավարներ ենք։ Իրականում թեման բանն է, վախենալը։ Դա էլ վախ, ինքան մարդ ենք վախծրել։ Հա։
Ա, բան, այո։ Զաբորից թռնում դեպի բախին ու։ Ա, դժվար էր է, կարե, կամ որ բան չէ։ Մանավատ վեր աղջիկներին եմ ջայի։ Աղջիկներին էիք վախցնում։ Ինչի՞ ոչ։ Ոյ, բան։ Տանգավոր բան է։ Ճշիսկը կկտրվեին, այտեն շատ վախցնեն։ Լավ է, ամեն 3-4 հատ երի խոմն է։ Այսինքն մենակ չեք վախցրել, հասկացա։ Վախացնելուց առաջ։ Իսկ չի եղե՞, որ ասենք ինչ-որ մեկը ձեր ուզած աղջկան ուզի, դες գնաք վախցնեք։ Ոնց ես եմ ուզում այդ աղջկան, բան, տենց բաներ չկա, թե դա մեր վախտերի թեման էր։ Այդ ձեր վախտ չէ։ Հա, այն վախտ։ Վախտ տեսան վերսիոն հողոսքի։ Մենք աղջկայից խոսում։ Ծո, ուրեմն, ծո, հա, ճո, տեն մեկ ինչ սիրով են եղել։ Երևանում տես չի, ոնց ես եմ ուզում այդ աղջկան, ոնց, հա, դու գիտես, ես ում տղեն, բան, տես բաներ են խոսում։ Իսկ դե ոնց ասում է Ձյաթովիկը, ասում է տենում էին Հովիկը այն աղջկանա սիրուն, ծո։ Գործ չունենք։ Շատ հեշտ է։ Հիմա էլ ատես, թե չգիտեք։ Չէ, այ փոխվել է, էլ։ Փոխվել, արա։ Մտածելակերպ է փոխվել, ժամանակ է փոխվել։ Այո։ Իսկ ուժս կինոներ հեշտ նայել եք։ Սիրում եք այդ ժանրը։ Չէ, դե ուժսը։ Նա։ Չէ, դա բայվիկ, մայր։ Բայվիկ, բանդան, բան։ Հա, դե այսքանը որ կտրել եք, երեմ ար լիքը բայվիկ եք նայել։ Կոնֆետները տամ։ Հա, մոռացել էի, մենք տոնի արթիվ կոնֆետներ ենք նվիրում։ Հելոյնի արթիվ ասա։ Ոչ միայն գյուղն է շատ լավ, այլ նաև գյուղացիները, բոլորը շատ բարի, հյուրասեր ու հումորով մարդիկ էին։ Մի քանի մարդկանց հարցրեցինք, ամեն մեկը մի պատմություն պատմեց։ Իսկ ինչի՞ ատաց Մաշենկո։ Հիմա հեսա դուք ուրիշ բան եք պատմել։ Ազիժան, ես նա Օշականից եմ։ Օ՜։ Աշտարակի շրջան գյուղ Օշականից եմ։ Ես որ ամուսնացա, ես էլ մտածի, որ դդում շատ կա։ Հարուստ գյուղ է, հա։ Ես Կիսուրիցս լսել եմ, որ ասել այս գյուղը ինչ որ Փարազնակերտ է եղել առաջ։ Նոր պատմություն։ Գյուղի անունը եղել է Փարազնակերտ։ Ես էս եմ։ Փարազնակերտ։ Այդ ժամանակը երևի փարանձեմներն են շատ եղել։ Բայց այդ ձև եմ լսել։ Ասիցս քրչոտկո ամ եմ դնում։ Քրչոտ չէ, սա ընդիր գյուղացու հաճախին է։ Այո։ Ձերանը ո՞նց է։ Գրետան, սասիչ է Գրետան։ Ձեզ էլ տանք, բոլորին տալիս են կոնֆետ։ Կոնֆետ։ Բայց ինչ չանք սախար։ Կոնֆետա կուտեք, կուզենակ ուրիշին կտեք։ Զակուսկա։ Մոտավորապես։ Օգմնա շնոր։ Կոֆեի զակուսկա։ Ապերի չես պրի չել բան։ Իմ փորի մեջից հանեցիր, չո։ Հա, ստամոքս։ Ինչոր լիքը պանդաներով հղիլն եմ։ Պանդայի նման է ակնվել է։ Պանդա։ Դե մաշին, դեմ փան, ջուրը եկե տեն զմզմվան, դեմ ամեն մեկը մի բանա փան։ Ես էլ տես եմ լսած, ոսոր դեմ փալով է տենց եկի, տես մածը դեմ մաշին։ Դեմ փու։ Դե դու մի հետ իո կապ չունես, բայց ընդանուրս դե դեմ շատ աճում։ Հա, այսինքն այդ ջուրը որտես դմդմ փարով եկել է, այդ անունը, այդ ձայնից ստացել են։ Եսի մտենց եմ ես լսածել մեծերից։ Ամենածիծաղալուն նեն էր, որ ամեն մեկը իր տարբերակն ուներ Դդմաշեն գյուղի անվան հետ կապված ու վերջը տենց էլ չիմացանք, որ մեկն է ճիշտ։ Ո՞նց է ձեր անունը։ Անահիտ։ Անահիտ։ Մենք գյուղից գյուղ հաղորդաշարն ապպզի, որ տատին վերև չնայի։ Գյուղից գյուղ հաղորդաշարն է։ Օրինականի մաշնորի։ Շատ սիրուն։ Մենք գյուղի մարդկանց ենք ուզում նկարել։ Շատ գյուղի, բայց գույնակոճակներ վերին դրել։ Նկարում եք, հա՞։ Այո, հաղորդում ենք նկարում գյուղից գյուղ հաղորդաշարն է։ Տեսեք։ Լավ եք անում։ Շատ ենք հավանել ձեր գյուղը, շատ հանգիստ է, մարդիկ էլ շատ լավն են։ Վրեժ պապին ծառից վրեժ լուծելուց բռնեցին։ Բանը մենք եսին նստում եմ տան վրեն, ստիպած պետք է դրեմ ես ճղերը, որ ճիշտ էլ ու։ Մենք հիմա ձեզ կոնֆետ ենք տալիս։ Դու ես նվիրես։ Կարաս ես նվիրես։ Հա։ Կարաս նենց նվիրես, չկպնի։ Նվիրեմ։ Չէ, բայց մենք տոն ենք նշում։ Դե նվիրում եմ, նայեք։ Հա, նվիրի։ Ուշադիր եղեք, որ նվերես։ Մի քիչ նորմալ նվիրի։ Ա, ասի մի քիչ նորմալ նվիրի։ Հեսա էլի կնվիրեմ։ Հեչ նվիրել չգիտի, է, հեչ։ Չէ, նայեք, ոնց եմ հեսա գցում։ Վա! Ոնց որ հեչ կաթ մածուն կերած չլնես։ Հիմա էլ դերևը հանգարել։ Հա։ Ինա, ես էլ չեղավ, ես եմ քեզ գցում ընդ։ Լավ, գցում եմ։ Ահա նեկավ։ Ասապ։ Շատ լավ է։ Տատիկը ուր է։ Մենք Իրան էլ տայինք։ Մի հատ էլ ես եմ գցում, կտակ ձեր կնոջը։ Ոնց կուզեմ չընգնի։ Ոյ։ Նա։
Բրեկները ուշ չկա։ Օրա ճոգի ծերերի պապիկի քիչ։ Լավ մնացեք, ես ձեր գյուղը շատ եմ սիրել, գալու եմ էլի։ Ես էլ։ Դու ամեթիս եմ։ Աղջիկ եք բան կվեկալ եմ կգամ, ձեր կինը թող չի լսի։ Ես գնաց։ Ամեն աթելը նայեք, այնտեղ ինչքան դդում կա։ Խնդրում եմ, օպերատոր։ Տեսակ ինչքան դդում կա այնտեղ։ Հոշ ալվարը չի բացվել հետևս գեշերևում։ Մի վախեցի, այստեղ չկա որ վատը զգանի։ Էդի չէ։ Կատունա։ Ո՞ս է կատունա։ Կատուն հետևից։ Օրո վողցորով։ Քանի որ մենք ի սկզբանե գիտեինք, որ լիքը մարդիկ կոմենտներում գրելու են այդ Halloween-ը հայկական տոն չի, մի նշեք, դրա համար մենք դդմաշենում Halloween-ը նշեցինք հայկական ձևով։ Հաղորդման նկարահանումները ավարտելուց հետո հերթը հասավ Սարսափ ֆիլմի նկարահանմանը, որի պրեմիերան կլինի հենց հիմա։ Եվ այսպես, հայկական առաջին կարճամետրաժ Սարսափ ֆիլմը նկարահանված Halloween-ի դդմաշենում հանձնում ենք ձեր տատի։ Լեղիշ ջուր կտրես Pictures-ը ներկայացնում է։ Բացայտումի մեջ են վախենալու ձենով տղեն, Էլենի օրագրի մեջի Անուշիկը և դդմաշենցի Անահիտ տատին, դդմաշենի ուրվականը Սարսափ ֆիլմում։ Պատիկին վախացնեի, տեսա ես քեզ կասեմ, արի ստեղ, ես Մաթիլդան եմ, ծնվել եմ 1858 թվականին, մահացել եմ 1920-ին։ Այդ օր երեխեքով այնքան էինք խմել, մեռել էինք։ Հա, բայց ես ուրիշ բան էի ասում։ Ինչ? Կարող է պորտքով 1000 դրամ տաք հասնեմ Սևան։ Հա, եսա բերեմ։ Ան։ Մերսի։ Ես գնացել։ Բայ։ Ես դու ել ես գալիս Սևան։
Չէ, ինչ Սևան։ Ես մանյակ եմ։ Բայց քո հետ կգամ, ազիս։ Հա՞։ Հա։ Նացին։ Այ, գներեք։ Եա, Ռուբ ջան, եկա կապեր։ Ո՞նց անցած ձեր նկարահանումը։ Շատ լավ, հեսա ֆլեշկայի վրա։ Հա։ Ռուբ, դե դիր նայենք մեծ էկրանով միանգամից։ Դնեմ ուղակի վերջի մասն ենք հասցրել մոնտաժենք։ Ոչ, դիր նայենք կապեր, տեսնենք ինչ ա ստացվում։ Իսկ ի՞նչ թեմա է, Ռուբ, էս մեկը։ Ապե, դե որ հիմա ասեմ, հետաքրքիր չի լինի, էլի, հեսա նայես կիմանաս։ Դու նայի, ես մի հատ գնամ տուալետ կամ։ Okay. Ես էլ մի հատ գնամ մամային զանգեմ։ Դե լուսանջատեմ նորմալ նայի։ Աղջի ջանին ու վա։ Չարու։ Ու մեզ ո՞նց է անջատվում։ Այս Ռուբո, այս ինչ ես դրել։ Թլե։ Այս ո՞նց են անջատում արա։ Ռուբո, բախացնեի։ Իրինա։ Իսա ես քեզ կա։ Բացեք դուրը։ Ո՞վ է փակել այս դուրը։ Արիստեղ։ Էս ի՞նչ կինո է, Ռուբո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հատ կանչ գրանցեք, էլի։ Ինչ է պատահել։ Կայծակնային շաքար։